Алло. Здравствуйте, маэстро. У меня к вам предложение. Ашуне, екелайгис, каротне, пателхокис, чем каро, апрель менак, спасумем, кес шарунна. Եվորքան անտես է ներկան Եվ ապնեմ անորած խենց սիրով Մեր անցած Սերա մեջ իր գիրկու չարավ Կես ուրիշա ինձ դիստարավ Հերում Սիրո սրտի սույս եմ տալիս Բայց լավ գիտեմ որ եչեց գալու Սերա մեջ իր գիրկու չարավ Կես ուրիշա ինձ դիստարավ Սիրո սրտի սույս եմ տալիս, բայց լավ գիտեմ, որ եչես գալու Չեմ կարող իմ անգին հաշտավել այն մտքին, որ կես չեմ տեսնելու Եվ ամուր գրկելու Stop you